Վաշինգտոնը խորապես ներգրավված է Բաքվում պահվող հայ գերիների վերադարձի հարցում, ասել է Միացյալ Նահանգների պետդեպի փոխոսնակը։ Մենք հստակ եւ հետևողական պնդում ենք, որ ցանկացած երկիր պետք է բոլոր կալանավորների նկատմամբ արժանապատիվ վերաբերմունք ցուցաբերի միջազգային իրավունքի նորմերին համապատասխան եւ պետք է հարգի նրանց իրավունքները, նշել է Պետան Պատելը, պատասխանելով լրագրողի. Միացյալ Նահանգների վարչակազմը կարող է օգնել Բաքվում պահվող հայերի ազատ արձակմանը հարցին։ Ինչպես գիտեք, Բաքվի բանթերում պաշտոնական տվյալով 23 մարդ է պահվում, նրանցից 5-ը պատերազմի մասնակիցներ են, եւս 16-ը գերեվարվել են Արցախի դեմ անցյալ տարվա սեպտեմբերյան ագրեսիայից հետո։